Աման օրը նոր երազանքների ու սպասումների տոն է։ Հայերի համար այն առանձնանում է տոնական ճող սեղաններով։ Մինչև նոր տարին բոլորը շտապում են կիսատ թողած աշխատանքներն ավարտեն ու նորը նորովի դիմավորեն։ Տոնական սեղանի համար նախորոք պատրաստվում են բոլորը, երեխաներին ուրախացնելու համար նվերներ գնում, բայց առաջին գործը տոնածառն է։ Տարեց բնակիչների սրտերում կարևոր է միայն երիտասարդների ապահովությունն ու նրանց ապագան։ 2016 թիվը ինձ համար նորմալ թիվ էր։ Տղես ամուսնացել է, մեկ 2017 թիվին սպասում եմ, որ ավելի ուրախ լուրջ ստանամ։ Ցանկանամ ժողովուրդը լավ նոր տարի անցկացնե։ Տրամադրությունը սենա, որ խաղացին իմ խոխը սերում ծառային, ջանրան օջախնեն, լավ էլ օդին խմեն, լավ նոր տարի անինք։ Հնարավորին չափ ամեն ինչ նվերներ, տոնածառը կա արդեն, երեխեքը ուրախ են։ Ամեն ինչ կատարում են, գնումներ, ամեն ինչ, որպեսզի բոլորի համար եւ ընտանիքի եւ շրջապատի համար լավ լինի։ Երիտասարդների համար էլ նոր տարին նոր հաջողությունների ու նպատակների իրականացման հետ է կապվում։ Ոմանք 2016-ը գնահատում են անձնական հաջողություններով, ոմանք էլ հաջողություններ են ակնկալում գալիք տարում։ Ուսման մեջ, թե անձնական կյանքում ամեն մեկը փորձելու է նոր տարում ավելի եռանդուն լինել, 2017-ի հետ նոր սպասումներ ունեն։ Այդ ամենի հետ չեն մոռանում զինվորներին առողջություն ու զգոնություն մաղթել։ Նոր տարին միայն նորը կլինի, եթե միասնական ու խաղաղ լինի երկիրը, եւ ամեն մեկը սփորձենք մեր ուժերի ներածի չափով հայրենիքի բարգավաճմանը մասնակցել։ 16 թվականը փառկաստո շատ հաջողակ տարի էր ինձ համար, ուսման մեջ նույնպես հաջողություններ եղավ։ Այս նոր տարին շատ հաջողություններ կբերի բոլորին, եւ ցանկանում եմ, որ խաղաղություն տիրի մեր սահմաններին։ Շատ ուրախ տրամադրությամբ սպասում եք նոր տարվան։ Եվ սպասում ենք 17 թվականին, միգուցե ավելի դրականին։ Մենք շատ ուրախ սպասում ենք նոր տարվան։ Մենք ուզում ենք այս նոր տարին դիմավորել ավելի լայֆ։ Չմոռանանք նոր տարվա խորհրդանշական ու հեքիաթային կողմը, ինչը տոնի առանձնահատուկ բաղկացուցիչն է։ Աման օրը բոլորի համար է խորհրդավոր, ամենափոքրից մինչև ամենամեծը այդ օրը կարծես տարվում են տոնածառի գույներով ու անկախ ամեն ինչից սրտանց ուրախանում են, երեխայի պես, մանկական անկեղծությամբ։ Նոր տարվա գիշերը բոլորը կարծես հավատում են հրաշքների ու փոփոխությունների, նոր հույսով են լցվում, ինչն արդեն իսկ հրաշք է։ Նոր տարին թող լավն լինի։ Ես ուզում եմ, որ մեր աշխարհում լինի խաղաղություն։ Ես ուզում եմ, որ մեր հայրենիքը լինի միշտ ուրախ։ 17 թվականը մեծ սպասումներով ենք սպասում, քանի որ եւ ունենք նպատակներ, եւ սպասումներ ընդհանուր։ 2017-ին շատ ուրախությամբ ենք սպասում։ Ցանկանում ենք, որ այս տարի մեր քաղաք ավելի բարգավաճի։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվում նաև ամանորյա ուտեստներին։ Կենտրոնական շուկան այս օրերին իր առատությամբ աչք էր շոյում։ Միրգ, բանջարեղեն, հնդկահավ, ակլոր, այս ամենը տոնական է եւ ամանորյա գնումների համար է բերվել։ Գյուղերից էլ մարդիկ իրենց բերք ու բարիքն են վաճառքի հանել։ Գրկին խաղաղությունն է մախտանքների բարձրակետում, պարզ ու բարի մարդկանց շուրթերից միայն օրտնանքի ու գողության խոսքեր են լսելի։ Մեր զինվորներին, մեր պոստավիկներին, նրանց առողջություն, երջակություն, որ պոստերը լավ պահում են մեզ համար, մեր այս Ղարաբաղ այս ժողովուրդը արխային մանենքյամ իրանց հետ է, արխային առուտուր ունանում։ Տոնական տրամադրությունը շատ բարձր է, մարդիկ գոհ է մնում մեզանից, առևտուրը շատ լավ է գնում։ Մտաղել են թեզ տարին շնհավորինի, լավ տարինի, խաղության տարինի, առողջության տարինի, ժողովրդը լավ գործինի գործանի։ Բաժանեն չենք ուրախ նորմալ։ Ու էլ ինչքան կարում է արդյունքը անում։ Նորմալ է գնում արդյունքը։ Նոր տարավու հնկահավ եփելու, խորոված նաղդալնելու։ Այդ ամենով հանդերց հայկական ամանորյա խոհանոցի անբաժան մասը խոզի խորովածն է, երևի շատերը չեն կարող պատկերացնել ամանորյա սեղանն առանց խորովածի։ Դե լուղջին կանես թեզա տարին հալամ շնհավորինի, թող իր սրտնին չկա, 18 թիվին կատարվի։ Հա, ես ժողովուրդն ենք, հնամ ենք ամեն, լի, առևտուր ունանը, կարկեն էլ առևտուր ունանը։ Են լուղջին էր նաստարային իմ պեծուր, են լուղը էլ տստմություն դուշկայա, ծուկ ունապ, են լուղ երեն ունում տանը։ Դիասելիս ենա շատ լավ ունասկցում։ Հարցումների ընթացքում նաև զինվորականի հանդիպեցինք, ով նույնպես ամանորյա գնումներ էր կատարում։ Հաշվի առնելով նրա ծառայության բնույթը, հետաքրքիր էր, թե ինչպես է անցկացնելու նոր տարին։ Պատասխանը միանշանակ է։ Պատրաստ ենք նշել ընտանիքով, ինչպես նաև ուզում եմ մեկնել
զուրամաս, որպեսի շնորհավորում նաև երեխաներին, որպեսի դրանք եւս ուրախանան եւ որպեսի զգան, որ մենք միշտ իրաց կողքին ենք։ Ուզում եմ մի անգամ շնորհավորել մեր ողջ հայազգի ամանոր եւ սուրբ ծնունդը։ Ցանկանում ենք թող այս տարի ոչ մի կրակոց չլսվի, լինեն միայն ուսումնական կրակոցներ։ Բավականին հագեցած է ամանորը բարի ու գեղեցիկ ավանդույթներով ու սովորություններով։ Մի քանի ժամից դիմավորելու ենք 2017 թվականը։ Սպասումների ու հույսերի հետ մեկտեղ ամանորը հիշվող տոն է, եւ ամեն նոր տարի առանձնանում է թողած տպավորություններով, արկածներով ու հիշողություններով։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Մարտիրոսյան, Հայկ Բաբայան, օր